Ողջույն բարեկամներ, եթերում Ամերիկայից ձայնի Հայացք Ամերիկա հաղորդաշարն է։ Ձեզ հետ կրկին Ստելլա Գրիգորյանն է։ Մեր այսօրվա հաղորդումը նվիրված է հիասքանչ երկիր մոլորակին։ Սկսենք երկրագնդի վայրի բնաշխարի վրա մարդու ազդեցության մասին պատմող Արամ Վանեցյանի տեսանյութով։ Երկրագնդի վայրի բնաշխարը ապրում է Աղետալի անկում։ Պատճառը բնության մասնիկ մարդու կողմից իրականացվող կործանարար գործողություններն են։ Երկրագնդի կյանքի վերջին մի քանի միլիոն տարվա միայն վերջին 50 տարվա ընթացքում վայրի բնությունը կորցրել է իր ծավալի 2/3-ը։ Ինչպես վայրի բնության համաշխարհային հիմնադրամն է իր զեկույցում նշում, կործանարար այս ընթացքը ցույց չի տալիս արագության գոնե չնչին անկում։ Մարդը բնությունը ոչնչացնում է այնպիսի արագությամբ, ինչպես չի եղել նախկինում երբեք։ Ինչպես գիտնականներն են ասում, վայրի բնությունը գրանցել է ազատ անկում, երբ այրում են կանտառները, շարունակում անվերահսկելի ձկնորսությունը, տարբեր նպատակներով ոչնչացնում դաշտերը։ Մենք կործանում ենք այն, ինչը անվանում ենք մեր տունը, մենք վտանգի տակ ենք դնում երկրագնդի բնակելի լինելու պայմանները։ 1970 թվականից ի վեր ոչնչացել է կաթնասունների, թռչունների, երկենցաղների, սողունների ու ձկների 20,000 տեսակների 68%-ը։ Ու եթե ոչինչ սրադեմ չիրականացվի, կխախտվի ամբողջ էկոհամակարգը, որից կախյալ է մարդու գոյությունը։ Ըստ հիմնադրամի զեկույցի, COVID-19-ի համաճարակը մի լուրջ հիշեցում է այն մասին, թե ինչպիսի ուղիղ կապ կա մարդու և բնության միջև։ Համաճարակների առաջացմանը նպաստող գործոնները, ինչպես օրինակ վայրի կենդանիների առևտուրը, նույնպես դարձել են վայրի բնության անկման պատճառ։ Սակայն կարող է արդյոք մարդը կանգնեցնել կործանման ընթացքը։ Այո, պատասխանում են գիտնականները և շեշտում, որ հնարավոր է նույնիսկ վերականգնել կորսված բնության մի մասը, եթե սկսենք լուրջ քայլեր և փոխենք մեզ համար սննդամթեր կարտադրելու միջոցները։ Ըստ կենդանի մոլորակ 2020 վերտառությամբ աշխատության, մարդը դա կարող է անել, եթե ստեղծի էներգիա ստանալու այլ ընտրանկային աղբյուրներ, մաքրի օվկիանոսներն ու մթնոլորտը, կրճատի թափոնների ծավալները, դադարեցնի սավաննաների և խոնավ բնակավայրերի կործանումը։ Դա կարող է անել, եթե կանգնեցնի երկրագնդի ջերմացման ընթացքը։ Վայրի բնությունը ամենամեծ կորուստը արձանագրել է և շարունակում է արձանագրել արևադարձային գոտում։ Լատինական Ամերիկայում և Կարիբյան ավազանում 94%-ի անկումը ամենամեծ կորուստն է աշխարհում որևէ տեղ գրանցված անկման ցուցանիշներից։ Բնության պահպանման միջազգային միության տվյալներով, որը ուսումնասիրել է բույսերի և կենդանական աշխարհի 100,000 տեսակ, 32,000-ը կանգնած է վերացման եզրին։ 2019 թվականին գիտնականների միջկառավարական խորհուրդը եզրակացրեց, որ եկող մի քանի տասնամյակների ընթացքում կենդանական աշխարհը կարող է կորցնել 500,000 տեսակ, 500,000 տեսակ էլ կկորչի միջատների աշխարից։ 1970 թվականից ի վեր ամեն տարի կենդանական աշխարհի մոտ 4%-ը կորցվել է գետերի վրա ամբարտակների ոչ ճիշտ կառուցման, քաղցրահամ ջրի պաշարները ոչ ճիշտ կիրառելու պատճառով նաև։ 21-րդ դարը սնելու և այն վառելանյութով ապահովելու նպատակով մարդը երկրագնդի կենսունակությունը չարաշահում է առնվազն 56%-ով։ Աշխարհը այսօր հայտնվել է կորոնավիրուսի համաճարակի կործանարար ազդեցությունը վերացնելու ճգնաժամի մեջ, իսկ վայրի բնության կործանման այս ընթացքը, որի մեջ գտնվում է մարդկությունը, կարող է տանել դեպի նոր համաճարակներ, մեծացնել կենդանիներից մարդուն անցնող հիվանդությունների թիվը և ամբողջ մեր մոլորակը վերածել աղետի գոտու։ Մենք չունենք բնության հետ մոլեխաղի մեջ մտնելու իրավունք, քանի որ այդ մոլեխաղում մարդը կպարտվի, ասում են գիտնականները, ու կոչ անում աշխարհին լավ մտածել աշխարհը փրկելու մասին։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։Անդրադառնանք նաև բնության պահպանությանն ուղղված ծրագրերին, որոնց շրջանակներում Եվրոպայի մայրցամաքի երբեմնի բնիկ վայրի ձիերը, բիզոնները և այլ խոշոր սմբակավոր կենդանիներ այժմ բնակվում են Չեխիայի մայրաքաղաքի մերձակայքում գտնվող նախկին ռազմաբազայում։
Պրահայից 35 կիլոմետր դեպի հյուսիսարևելք գտնվող Միլովիցե բազայում, որտեղ ժամանակին խորհրդային զորավարժություններն էին անցկացվում, այժմ առածում են խոշոր եղջերավոր կենդանիներ, վայրի ձիեր և եվրոպական բիզոններ։ Նախկին ռազմաբազան վերածվել է մայրցամաքում երբեմնի տիրող տափաստանային միկրոմիջավայրի։ Այսօր, երբ բնական էկոհամակարգը վերականգնվում է, հազվագյուտ թիթեռները կրկին նեկտար են քաղում վայրի ծաղիկներից։ Բնապահպանները 5 տարի առաջ Միլովիցե են տեղափոխել խոշոր սմբակավոր կենդանիներ, որոնց խնդիրն է բարելավել տեղական բուսատեսակների կենսաբազմազանությունը։ Նրանք սնվում են ինվեյսիվ բույսերով, փրկելով տեղական անհետացող տեսակները, բացատրում է եվրոպական բնաշխարհ կազմակերպության տնօրենը։ Ten cíl byl vrátit sem tu původní pestrost, protože poté, co armáda odešla, Մեր նպատակն է վերականգնել սկզբնական բազմազանությունը։ Զինվորականների հեռանալուց հետո այստեղ սկսեցին աճել ինվազիվ խոտեր և թփեր, աստիճանաբար դուրս մղելով տեղական հազվագյուտ բուսատեսակները և դրանցով սնվող կենդանիներին ու միջատներին։ Ըստ գիտնականների բնությունը կարելի է պահպանել ոչ միայն այն պաշտպանելով մարդու գործունեությունից, այլև խոշոր սմբակավոր կենդանիների միջոցով։ Կենդանիների ընտրությունը իրականացվել է ելնելով տարբեր երկրների բնապահպանների փորձից։ Գյուղատնտեսական նշանակության կենդանիներ չեն ներառվել, քանի որ նրանք սնվում են նաև վտանգավոր բույսերով, ինվեյսիվ բույսերի մեխանիկական հեռացումը չափազանց ծախսատար է։ Վայրի ձիերը սնվում են խոտերով, իսկ եվրոպական բիզոնները նախընտրում են թփերը, ստեղծելով կատարյալ գործընկերություն, ասում է Դոստալը։ Կենդանիների ճիշտ համադրությունը շատ կարևոր է։ Ձիերը ուտում են խոտ, բիզոնները՝ թուփ, ապահովելով լավագույն արդյունք։ Այսինքն նրանք նպաստում են բազմազան լանդշաֆտի ստեղծմանը, որը անհետանում է Եվրոպայում։ Եթե մենք բնությանը հնարավորություն, ժամանակ և տարածք տանք, այն ինքնուրույն կհոգա իր բարօրության մասին։ Սկզբում մտածում էի, որ 1990-ականների տեղաբնիկ շատ տեսակներ պետք է արհեստականորեն վերադարձվեն։ Մինչդեռ այսօր նրանց մի մասը արդեն վերականգնվել է բնական ճանապարհով առանց մեր ջանքերի։ Ինվեյսիվ բույսերը սկսել են բարգավաճել այն բանից հետո, երբ 1991 թվականին խորհրդային զորքերը վերջնականապես լքեցին այն ժամանակվա Չեխոսլովակիայի տարածքը։ Ըստ բնապահպանների, նախկին ռազմաբազաները համարվում են մեծ կենսաբազմազանություն ունեցող վայրեր, քանի որ զինվորների գործողությունները համարժեք են եղել սմբակավոր կենդանիների ազդեցությանը։ Կենդանիները ամբողջ տարվա ընթացքում ազատ տեղաշարժվում են նախկին ռազմաբազայի արոտավայրերում և ինքնուրույն հոգում իրենց կենսական կարիքները։ Արդյունքները երկար սպասել չեն տվել։ Նախագծի իրականացման երկրորդ իսկ տարվանից տարածքը սփռված էր ծաղիկներով, քանի որ կենդանիները կերել էին խիտ աճող ինվեյսիվ խոտերը։ Ներկայում տարածքը ամբողջ տարվա ընթացքում գունափոխվում է, կախված թե ինչ ծաղիկներ են ծաղկում։ Ամենաարժեքավորը խաչաձև բոկ կոչվող կապտերանք ծաղիկն է։ Նախկին ռազմաբազայում շատացել են նաև կենդանիները և միջատները, օրինակ կապտաթև թիթեռը 1967 թվականից ի վեր առաջին անգամ է նկատվել այստեղ։ Այստեղ բերվել են տարատեսակ վայրի կենդանիներ Նիդերլանդների, Մեծ Բրիտանիայի և Լեհաստանի ազգային պարկերից և արգելոցներից։ Այժմ նախագծում ներառված են 27 եվրոպական բիզոններ, 25 վայրի ցլեր և մոտ 70 վայրի ձիեր։ Վերջերս նախագիծը կլիմայի պաշտպանության ոլորտում կայունության համար արժանացել է ՄԱԿ-ի կայուն զարգացման նպատակների մրցանակին։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։ Ուկրաինայում հարուստ կենսաբազմազանությամբ անմարդաբնակ կղզին առաջարկում է հանգիստ բնության գրկում։ Սակայն դրա հետ մեկտեղ զբոսաշրջիկներին թույլ չի տրվում մուտք գործել կղզու հատուկ պահպանվող տարածք։ Thank you.
Չարել հաչ կղզու ազգային պարկը, որի մակերեսը կազմում է 56 քառակուսի կիլոմետր, տեղակայված է Ուկրաինայի և Ղրիմի թերակղզու միջև, այստեղ ոչ ոք չի բնակվում։ 1902 թվականից ի վեր կղզու ափերը հսկում են փարոսները։ Ամռան ամիսներին այստեղ գալիս են սեզոնային աշխատողներ զբոսաշրջիկներին սպասարկելու համար, և միայն 3 պահնորդներից բաղկացած խումբը մնում է ամբողջ տարի։ Կղզին երբեք մարտաբնակ չի եղել, և դրա շնորհիվ պահպանել է իր հարուստ կենսաբազմազանությունը։ Այդուհանդերձ ամռանը, հատկապես այս տարի, կարանտինային միջոցառումների թուլացումից հետո շատերն են այցելում կղզի, բացահայտելու անաղարտ բնության սքանչելիքները։ Եվրոպայի գրեթե ամբողջ տարածքը բնակեցված է, դժվար է գտնել վայրի բնության այնպիսի մի անկյուն, որտեղ չլինի մարդու ազդեցությունը։ Ամենահին փարոսը, որը կառուցվել է 1902 թվականին Գուստավ Էյֆելի ուսանողի նախագծով, շահագործվել է մինչև 1997 թվականը, մինչև ավելի ժամանակակից նոր փարոսի տեղադրումը։ Չարիլհաչ կղզու եզակիությունը և հետաքրքրությունը պայմանավորված է նրանով, որ իր պատմության գրեթե ողջ ընթացքում այն բնակեցված չի եղել, և միայն 20-րդ դարում այստեղ սկսել է ծավալվել գյուղատնտեսական գործունեություն։ 1960-ականներին կղզում հիմնադրվել է անտարտտեսություն և ներմուծվել են կենդանիներ որսի համար։ Երկուազարտասը թվականին կղզին ստացել է ազգային պարկի կարգավիճակ, որից հետո որսը արգելվել է։ Պահնորդ Օլեքսանդր Վեդենինգը իր գործընկերոջ հետ միասին պարեկային ծառայություն են իրականացնում Չարիլհաչի տարածքում։ Ամենառավոտ նրանք բարձրանում են լճերի մոտ, որտեղ կենդանիները հավաքվում են ջուր խմելու։ Նրանց թիվը մշտապես վերահսկվում է։ Ձմռանը Վեդենինգը կերակրում է կենդանիներին, որպեսզի նրանք գոյատևեն խստաշունչ եղանակային պայմաններում։ Կղզում ապրում են 200 բծավոր եղջերուներ և 170 եղնիկներ, որոնցից 3-ը ալբինոս են։ Աշնանը նրանց մի մասին տեղափոխում են այլ ազգային պարկեր։ Կղզու կենդանական աշխարհի մեծ մասը կազմում են մուֆլոնները, որոնք համարվում են բոլոր ժամանակակից ոչխարների 2 նախնիներից մեկը։ Այստեղ բնակվում են նաև աղվեսներ և վայրի վարազներ։ Ափից կարելի է հետևել ծովում խայտացող դելֆիններին, որոնցից առավել հաճախ հանդիպում են սևծովյան շշակիտ, սպիտակակող սովորական և ազովյան դելֆինները։ Զբոսաշրջիկներին թույլատրվում է վերաներ տեղադրել փարոսի հարակից 45 հեկտար տարածքում կամ ավելի վեր ծովափին, մնացած 5000 հեկտարը պահվում է անեղծ։ Չարիլհաչում առաջին զբոսաշրջիկները հայտնվել են 1990-ականներին, նրանք կարող էին գալ այստեղ միայն փոքր նավակներով։ Կղզին առավել հայտնի է դարձել վերջին 5 տարիների ընթացքում և հատկապես համավարակից հետո։ Այս տարի մինչև հունիսի կեսը Չարիլհաչը գրեթե դատարկ էր կորոնավիրուսի պատճառով, սակայն սահմանափակումների մեղմացումից հետո կղզին դարձյալ ընդունել է հազարավոր այցելուների։ Այժմ 2 շոգենավ որական 3 անգամ բերում է մոտ 800 զբոսաշրջիկ, որոնցից սակայն միայն 30%-ն է գիշերում կղզում։ Այստեղ հոգով ես հանգստանում, ցավոք Ուկրաինայում այսպիսի կղզի գտնելը գրեթե անհնար է։ Այստեղ լիովին վերանում ես բարձր տեխնոլոգիական մեր օրի աշխարհից և հոգեկան հանգստություն գտնում։ Անկեղծ ասած, ուզում եմ ինձ իսկական մարդ զգալ, կուսական բնության գրկում, այլ ոչ թե ռոբոտ։ Կղզու տարածքի մեծ մասը արգելավայր է, այդ պատճառով շատերին չի հաջողվում իրագործել մեկուսի և խաղաղ հանգիստ վայելելու իրենց երազանքը։ Այստեղ կային ամեն ինչ կուզեի ունենալ այս պահին։ Իհարկե որոշ զբոսաշրջային գոտիներ մարդաշատ են, ինչպես այս փարոսի շուրջը։ Սակայն այստեղից 20 կիլոմետր հեռու գտնվող գոտում մարդիկ քիչ են կամ գրեթե չկան, այնպես որ որոշել եմ գնալ այնտեղ։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։ Իտալիայում Վալերիա ուստամարզը պաշտոնապես համարվում է գիշերային աստղազարդ երկինքը տեսնելու աշխարհի ամենագեղեցիկ վայրերից մեկը։
Մանրամասները մեր հաջորդ տեսանյութում։ Միլիոնավոր արկայծող աստղերով լուսավորված երկնքի այս սքանչելի տեսարանը բացվում է Լինիան քաղաքի Սեն Բարթելեմի հովտում, մութը ընկնելուց հետո։ Հյուսիսային Իտալիայի Վալե դաոստա գյուղատարածքը դրախտավայր է աստղերի սիրահարների համար։ Ցերեկները այստեղ կարելի է հանալ հովվերգական լեռներով, անծայրածիր դաշտերով եւ արոտավայրերով, իսկ գիշերային ժամերին սպասվում են հիրավի աներևակայելի տեսարաններ։ Giorgio Fasilino ապրում է Միլանում եւ ամեն տարի այստեղ գալիս։ Quando fa buio noi sempre andiamo fuori, ogni tanto ci facciamo aiutare da mia figlia. Մութն ընկնելուց հետո դուրս ես գալիս փողոց, որտեղ լուսատուներ չկան եւ կարծես հայտնվում ես աստղալի երկնքի ներսում։ Դա անկրկնելի զգացողություն է։ È completamente diverso, l'unica situazione simile l'ho vissuta in mare. Սեն Բարթելեմի հովիտը միջազգային ճանաչում է ձեռք բերել ՅՈՒՆԵՍԿՕ-ի մասկազմող Starlight հիմնադրամի կողմից աստղային պարկի կարգավիճակ ստանալուց հետո։ Այստեղ է տեղակայված նաև Վալե դաոստա ինքնավար մարզի աստղադիտարանը։ Il fatto che Սեն Բարթելեմի Այն փաստը, որ Սեն Բարթելեմի հովտի հիասքանչ երկնային տեսարանը արժանացել է աստղային պարկի կարգավիճակի, վկայում է հետազոտական գործունեություն ծավալելու լայն հնարավորությունների մասին, ասում է աստղադիտարանի գիտաշխատող Անդրեա Վերնագոզին։ Մեր ամենամեծ աստղադիտակի օբյեկտիվի տրամագիծը 81 սանտիմետր է։ Որքան մեծ է աստղադիտակը, այնքան շատ լույս է կլանում եւ այնքան ավելի լավ կարելի է ուսումնասիրել տիեզերքը։ Սակայն մեր համեմատաբար փոքր աստղադիտակով մենք նույնպես կարող ենք որակյալ հետազոտություններ կատարել Սեն Բարթելեմի վճիտ երկնքի շնորհիվ։ Noi ovviamente ci mettiamo poi insomma le nostre competenze scientifiche di Լինյանի քաղաքապետարանը միջոցներ է ձեռնարկել լուսային նախտոտումից երկինքը պաշտպանելու ուղղությամբ։ Փողոցային լուսատուները փոխարինվել են հատուկ լուսադիոդային լամպերով, որոնք կանխում են լույսի ցրումը դեպի վեր։ Sono LED che hanno un'emissione proprio in Այդ լուսատուների արձակած լույսը չի խոչընդոտում մթությանը սովոր անզեն աչքով դիտել երկինքը։ Բացի այդ, աշխատում ենք երկնքի վրա լուսային աղտոտման ազդեցությունը նվազագույնի հասցնելու ուղղությամբ, ասում է աստղադիտարանի տնօրեն Ժան-Մարկ Քրիստիելը։ Ծրագրի երկարաժամկետ նպատակն է այդպիսի լուսադիոդային լուսատուներ տեղադրել Վալե դաոստայի ամբողջ տարածքում։ Այցելուները ամեն շաբաթ երեկո գալիս են Լինյանի աստղադիտարան, դասեր սերտելու համաստեղությունների եւ մոլորակների, ինչպես նաեւ արեգակնային համակարգի եւ հեռավոր գալակտիկաների մասին։ Սա եզակի բնական թանգարան է բաց երկնքի տակ, որտեղ սեփական աչքերով տեսնում ենք գրեթե այն ամենը, ինչ մեզ բացատրում են։ Ես ինձ աներևակայելի փոքր եմ զգում այս ահռելի տիեզերքում։ Վերջին 3 տարվա ընթացքում կայուն զարգացման ուղղված ջանքերի արդյունքում աստղադիտարանին տրվել է աստղային պարկ կարգավիճակ եվրոպական ֆինանսավորմամբ իրականացվող Exo-Eco ծրագրի շրջանակներում։ Նորաբաց պլանետարիումի այցելուները կարող են բացահայտել տիեզերքի գաղտնիքները ոչ միայն գիշերը, այլև օրվա ցանկացած ժամին։ Նորաբաց աստղադիտարանում յուրաքանչյուր շաբաթօր կազմակերպվում են զբոսաշրջային այցեր, իսկ Սեն Բարթելեմի հովտում աստղերը, մոլորակները եւ գալակտիկաները անշուշտ տեսանելի են ամեն գիշեր, շաբաթվա բոլոր օրերին։ Ամերիկայից Զեն Վաշինգտոն։ Բարեկամներ, այսօրվա համար նախատեսել էինք այսքանը։ Հիշեցնեմ, որ մեր հաղորդումներին կարող եք հետևել նաև Ամերիկայի ձայնի կայքեջում, Instagram-ի, YouTube-ի և Facebook-ի էջերում։ Ամենայն բարիք ձեզ, ցտեսություն։